Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորեց Ալեքսանդր Լուկաշենկոին այն պահին, երբ փողոցներ դուրս ելած ցուցարարները ծեծի ու բռնության էին ենթարկվում անվտանգության ուժերի կողմից։ Որքանով էր ճիշտ շնորհավորել Եվրոպայի վերջին դիկտատորին։ Արդյոք հայկական թավշյա հեղափոխության լիդերի կողմից նման քայլը արտարոտ չէր։ Ինչ եք կարծում։ Ընդհանրապես շնորհավորանքը մեծ քննարկում է առաջացրել Հայաստանի ներքաղաքական կյանքում, բայց ես կուզենայի մի քանի հանգամանք ֆիքսենք մենք, որպեսզի այդ քննարկումը առավել արդյունավետ լինի։ Նախ ես ուզում եմ ասել, որ ընդհանրապես Հայաստանում ցանկացած նման որոշում կայացվում է համապարփակ ռիսկերի գնահատման և ընդհանուր անվտանգային և այլ կարևոր որոշումները ունեն հիմքեր, այսինքն որոշումները ընդհանրապես չեն ծնվում օդից և ընդհանուր առմամբ ամբողջական ռիսկերի գնահատում է կատարվում և ըստ այդմ էլ Հայաստանի Հանրապետության շահերից բխող որոշումներ է կայացում։ Հաջորդը շատ կարևոր հարց է, որ արդյոք սա ժողովրդավարական օրակարգին համապատասխանում է, թե ոչ։ Ես ասում եմ, մենք եվս մեկ անգամ հետ գնանք և հիշենք, որ հեղափոխության ընթացքում մենք հայտարել ենք, որ արտաքին քաղաքականության օրակարգում փոփոխություններ չեն լինել։ Այսինքն այս հայտարարությունը ամբողջովին բխում է հեղափոխության օրակարգից և հեղափոխության օրակարգի շարունակականության ապահովում է։ Եվ այս առումով շատ կարևոր է նաև այս հանգամանքը։ Մյուս կարևոր հանգամանքը այն է, որ կա պատասխանատվության հարց։ Ես պատասխանատվություն ասելով ի նկատի ունեմ պաշտոնից բխող, ոչ թե մարդկանց մոտեցումներից բխող, այլ պաշտոնից բխող պատասխանատվություն։ Այսինքն զինվորը իր պաշտոնում, հաստուխը իր պաշտոնում, երկրի ղեկավարը իր պաշտոնում, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչը կամ քաղաքացիական հասարակության կազմակերպության տնօրենը իր պաշտոնում, էքսպերտ իր պաշտոնում պատասխանատվություն ունի և որոշումներ կայացնելուց սա ևս կարևոր դերակատարություն ունի։ Մյուս հանգամանքը այն է, որ այս որոշումը կապված է նաև մի քանի այլ հանգամանքների հետ, այսինքն որոշումը վակումում չի կայացել կամ որոշումը օդում չի կայացել։ Ես ուզում եմ մի հանգամանք հիշեցնել, երբ մայիսին մենք, այսպես ասած, լոկդաունից դուրս էինք գալիս, կրկին մեզ շատ էին քննադատում, որ ինչու ենք լոկդաունից դուրս գալիս, բայց պատճառներից մեկը, բազմաթիվ պատճառներ կային, պատճառներից մեկը, որ մենք լոկդաունից դուրս ենք եղել է այն, որ մենք նախազգում էինք հուլիսյան զարգացումները, այսինքն հնարավոր սպառնալիք կար, որ Հայաստանը հայտնվելու է ռազմական իրավիճակում, երբ որ Հայաստանի Հանրապետության սահմանի վրա հնարավոր էր հարձակում և լոկդաունի իրավիճակում մենք չէինք կարող սպասել։ Եվ որոշումը նաև պայմանավորված է դրանով, և այդ ժամանակ, երբ որ որոշում ենք կայացել, կրկի մեզ քննադատում են։ Ուզում եմ ասել, որ որոշումները այլ հանգամանքներից կախված էին և համապարփակ հանգամանքների հաշվի առնելու է։ Եվ երբ որ այս հանգամանքները իմի ենք բերում, տեսնում ենք ինչի համար է այս որոշումը կայացել, կարծում եմ ավելի հասկանալի է դառնում։ Պարոն Գրիգորյան, իսկ ինչ կլինի, եթե ասենք ընդդիմության ճնշման տակ Լուկաշենկոն հեռանա և նշանակվեն նոր ընտրություններ, ընտրվի ընդդիմության առաջնորդը։ Ակնհայտ է, որ Բելարուսի նոր ղեկավարության վերաբերմունքը խիստ անբարենպաստ կլինի, այդպես չէ։ Մենք այդ հարցերը չենք քննարկում։ Իդեպ նաև կոչ կար, որ օրինակ 2 օրից շնորհավորի կամ 3 օրից շնորհավորի, ընտրություններից արդեն 5 օր է անցել, և ընդհանուր առմամբ մենք կարծում ենք, որ մեր որոշումը ճիշտ էր և այս մեր ընտրած ճանապարհը իրավիճակին համապատասխան որոշում էր։ Հիմա խոսենք մեր հարևանի մասին, որը ամենքերպ ջանում է Հայաստանին վնաս հասցնել, միջազգային տարբեր ատյաններում փորձում է վարկաբեկել Հայաստանը, և իհարկե շատ է ցանկանում, որ Ռուսաստանի և Հայաստանի միջև հարաբերությունները հնարավորինս վատթարանան։ Այս շաբաթ Ադրբեջանի նախագահ հեռախոսազրույց ունեցավ Վլադիմիր Պուտինի հետ և մտահոգություն հայտնեց, որ Հայաստանի հետ սահմանային բախումներից հետո Ռուսաստանը Ղազախստանի, Թուրքմենստանի և Իրանի օդային տարածքով 400 տոննա զինամթերք է տեղափոխել Հայաստան։
Ai ինչ կարող եք ասել այս մասին, եթե իհարկե գաղտնիք չէ այս տեղեկատվությունը, համապատասխանում է սա իրականությանը։ Այս զրույցին ինչպես եք վերաբերում, Կրեմլի տարածած հաղորդագրության մեջ, ի դեպ այս մասին ոչինչ չկար։ Ես չեմ մեկնաբանի Ալիևի հայտարարությունը զինամթերքի քանակի վերաբերյալ, բայց կարող եմ ասել, որ բնականաբար Ադրբեջանը պարբերաբար փորձելու է և փորձել է հայ-ռուսական ռազմավարական դաշնակցային հարաբերություններում սեպ խրել, փորձելու է տարբեր ձևերով խանգարել այդ հարաբերություններին, բայց այնպես չի, որ Հայաստանը չի աշխատում և մենք չենք աշխատում մեր դաշնակցի հետ, որպեսզի այդ հարցերը չեզոքացնենք։ Ադրբեջանը բնականաբար հայտնվելով հուլիսյան դեպքերից հայտնվելով փակուղու մեջ անհանգիստ քայլեր է ձեռնարկում, որովհետև կարծես թե ընդհանուր առմամբ Ադրբեջանում իրավիճակը այդքան էլ կայուն չէ և ոչ ադեկվատ քայլեր է Ալիևը ձեռնարկում, ոչ միայն հայ-ռուսական հարաբերությունների առումով, այլ գրեթե բոլոր երկրների հետ հարաբերությունների կոնտեքստում փորձում է քայլեր ձեռնարկել, որոշակի չափով նա նաև հետևում է Հայաստանի քայլերին։ Եթե հիշում ենք, պարբերաբար մենք ենք այս հարցերը բարձրացրել Ադրբեջանին վաճառվող զենքի մասին, և Ադրբեջանը կարծես թե կրկնում է նույնիսկ խոսույթը, կարելի ասել, ամբողջությամբ կրկնօրինակում է, և այդ առումով Ադրբեջանը, կարծում եմ, չի կարողանալու գրանցի այն հաջողությունները, որը մենք ենք կարողացել գրանցել, և այս տարբերակով երևի նա հետագայում էլ նման քայլերը ձեռնարկելու, բայց դրանք ձախողված քայլեր են։ Իլհամ Ալիևը այս շաբաթ ընդունելով Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարին հայտարարեց, թե Թուրքիան առաջիկայում կդառնա Ադրբեջանի թիվ 1 դաշնակիցը ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում։ Նախկինում Ադրբեջանը զինատեսակների շուրջ 60%-ը ձեռք էր բերել Իսրայելից, 30%-ը Ռուսաստանից։ Հիմա փաստորեն խիստ փոփոխություն է սպասվում, Թուրքիան դառնալու է թիվ 1 դաշնակիցը ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում։ Հայաստանի անվտանգության տեսակետից այս փոփոխությունը արդյոք վտանգավոր չէ։ Ընդհանրապես ռազմատեխնիկական ենթակառուցվածքը, ցանկացած երկրի ռազմատեխնիկական ենթակառուցվածքները մեկ օրում կամ մի տարում կամ կարճ ժամկետում փոխելը շատ դժվար գործ է, դա երկարաժամկետ գործընթաց է, ընդհանրապես հնարավոր չէ այդպես, որ եթե ունես 1-2 երկրից զինամթեր գնելու պրակտիկա, ապա հնարավոր է անշատ կարճ ժամանակահատվածում փոփոխությունների ենթարկել, սա նաև պետք է ընկալել քաղաքական մեսիջ ավելի շատ, քան թե այդ ուղղությամբ ուղիղ շարժվելու գործընթաց։ Մենք տեսնում ենք, որ Ադրբեջան-Թուրքիա հարաբերությունների էլ ավելի սերտացում է գնում, դա ընդհանուր տարածաշրջանային կայունությանը սպառնալիք է ներկայացնում։ Բնականաբար Թուրքիան Ադրբեջանի հետ միասին փորձելու են պարբերաբար սրացումներ մտցնել կամ ապակայունացնել իրավիճակը տարածաշրջանում։ Մենք ամբողջովին պատրաստ ենք ցանկացած սցենարի, մենք համոզված ենք, որ մենք մեր ուժերով, ինչպես նաև մեր դաշնակիցների աջակցությամբ կարողանալու ենք տարածաշրջանում կայունություն ապահովել, որովհետև այստեղ ընդհանուր առմամբ կարելի ասել մեր շահերը համընկնում են, և մենք կարող ենք համատեղ աշխատանքների արդյունքում այդ ամենը ապահովել, բայց այստեղ ուզում եմ նշել, որ առաջնայինը շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կարողությունները, և հուլիսյան դեպքերը ցույց են տվել, որ հայկական բանակը տարածաշրջանի ամենակայացած զինված ուժերն է, և այս առումով ցանկացած խնդիր մենք կարողանալու ենք, ցանկացած խնդիր, որը դրված է զինված ուժերի առջև, փայլուն ձևով կատարելու են, ինչպես կատարել են հուլիսյան դեպքերի ժամանակ։ Պարոն Գրիգորյան, թվում է, թե Ռուսաստան այլևս զսպման գործոնի դեր չի խաղում ադրբեջանա-թուրքական ռազմական մերձեցման հարցում, ընդ որում այդ մերձեցման, կարելի ասել, միակ թիրախը Հայաստանն է, ուրիշ որևէ թիրախ չունի Ադրբեջանը։ Սա Հայաստանի համար վտանգավոր չէ։ Ռուսաստանը կարծեք թե այս խաղից դուրս է հայտնվել, և իր միակ դեր Հայաստանի անվտանգությունը ամրապնդելն է, կարծեք թե։ Զենք տրամադրել այդպես է։
Ընդհանուր առմամբ բնականաբար այդ միությունը կամ այդ համագործակցությունը Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև հիմնական թիրախը Հայաստանի Հանրապետությունն է, բայց այդ թիրախի հաջողության դեպքում կամ այդ գործընթացի դեպքում բնականաբար բազմաթիվ երկրներ են դրանից տուժելու եւ ամբողջ տարածաշրջանում ապակայունացում է լինելու, եթե հանկարծ այդ միությունը ինչ-որ հաջողություններ գրանցեն։ Ես ուզում եմ մեկ անգամ ես ասել, որ ինչպես Հուլիսյան դեպքերի ժամանակ, ապա այնպես էլ ապագայում մեր զինված ուժերը ցանկացած խնդիր իր առջև դրված կատարելու է, բայց մենք նաև հասկանում ենք, որ մնացած խաղացողների համար սա ևս կարևոր հարց է, եւ այս հարցերը մեր ընդհանուր օրակարգում են, եւ այդ օրակարգը առաջ տանելով եւ ես համոզված եմ, որ մենք չզոհացնելու ենք այդ սպառնալիքը, որովհետեւ այդ սպառնալիքը իսկապես ամբողջ տարածաշրջանի համար մեծ վտանգ է ներկայացնում, դա իր բնույթով է ուղված Հայաստանի Հանրապետությանը, բայց Հայաստանի Հանրապետության հանդեպ ցանկացած ոտնձգություն, նաև Արցախի հանդեպ ցանկացած ոտնձգություն ապակայունացնելու է տարածաշրջանը, եւ ապակայուն տարածաշրջանը դա նշանակում է ավելի մեծ հետևանքներ գլոբալ մակարդակով։ Այդիս պատճառով ես համոզված եմ, որ բոլորն էլ սա հասկանում են, եւ Հայաստանի հետ համատեղ աշխատանքի արդյունքում մենք կարող ենք այս ամենը չեզոքացնել։ Պարոն Գրիգորյան, Ստոկհոլմում գործող հետաքննական մի կենտրոն կա, Nordic Research Monitoring, որտեղ ազգությամբ նաև քրդեր են աշխատում, եւ նրան գաղտնազերծել է մի փաստաթուղթ, որ ներկայիս պաշտպանության նախարարը եղել է զինված ուժերի շտաբի պետը, եւ ասել է, որ հայ-ադրբեջանական պատերազմի դեպքում Ռուսաստանն աջակցելու է Երևանին։ Դա գրվել է 2015-16 թվականներին Թուրքիայի զինուժի վերապատրաստման նվիրված ծրագրի շրջանակում, եւ այդ գաղտնի փաստաթղթում այն ժամանակ Թուրքիայի զինված ուժերի շտաբի պետը պնդել է, քանի որ Ռուսաստանը օգնելու է Հայաստանին, Թուրքիան պետք է օգնի Ադրբեջանի զինված ուժերին ռազմական վերապատրաստման եւ համատեղ զորավարժություններ անցկացնելու միջոցով։ Պարզվում է, սա դեռևս 2015-16 թվականներից է եղել թուրքական քաղաքականություն, եւ նոր բան չէ այս համագործակցությունը։ Ինչ եք մտածում այս մասին։ Չմեկնաբանելով ձեր կողմից նշված կազմակերպության կողմից հրապարակված փաստաթուղթը, կարող եմ նշել, որ մեզ համար ընդհանրապես տարածաշրջանի համար նորություն չէ, որ Թուրքիան միշտ ցանկություն է ունեցել Ադրբեջանին աջակցելու, եւ Հուլիսյան դեպքերը բնականաբար դրա վառ ապացույցն էին։ Իհարկե ես համոզված եմ, որ Թուրքիա մեծ հիասթափություն է ապրել, որ Ադրբեջանի նման աջակցություն ցուցաբերելուց հետո Ադրբեջանը արդյունքում ձախողում է ունեցել, ավելին Ադրբեջանը հայտնվել է ռազմական գործողությունների արդյունքում հայտնվել է մի այնպիսի իրավիճակում, որ նույնիսկ ներքին ցնցումներ են առաջացել։ Ես ի նկատի ունեմ ցույցը, որը կառավարության կողմից կազմակերպված էր, եւ վերջում այն ուղղվեց հակակառավարական բնույթ ստացավ, եւ արդյունքում կառավարությունը ստիպված էր ուշ կիրառել, որպեսզի Բաքվում եւ մոտակա քաղաքներում կամ բնակավայրերում հանգստություն լինի։ Այս ամենը ցույց է տալիս, որ Ադրբեջանը սեփական անվտանգությունը ապահովելու նաեւ ռազմական խնդիրներ լուծելու կարողություններ չունի։ Ավելին, վերջին 15-20 տարիների ընթացքում նավթադոլարները ներդնելով ռազմական կարողությունների մեջ, Ադրբեջանը փորձում էր անպարտելի բանակի միֆը ստեղծել, որը հոդս ցնդեց մի քանի օրվա ընթացքում, նույնիսկ ռազմական գործողությունները, որ Ադրբեջանը ձեռնարկել էր, եւ նույնիսկ կորցնելով բարձրաստիճան սպայեր, դա նաև ցույց տվեց իր բանակի կարողությունները, ոչ թե ավելի շատ իր բանակը, այլ հայկական բանակի կարողությունները։ Մենք հույսով ենք նաև, որ սա դաս է եղել Ադրբեջանի համար, որովհետև Ադրբեջանը վերջին 10 կամ 20 տարիների ընթացքում հանրային խոսույթում փորձելով հանրությանը համոզել, որ միայն ռազմական ճանապարհով է հնարավոր լուծել հարցը, եւ միֆ ստեղծելով, որ հայկական բանակը ուժեղ չէ կամ իրենց մոտ
միֆ ստեղծել է, որ Հայաստանում տնտեսական ծանր վիճակ է, նույնիսկ գյուղեր կան, լուսջ չկան, այսպիսի միֆեր են ստեղծել եւ արդյունքում այդ միֆերի, ну, կարելի ասել, այսպես ժողովրդական լեզվով ասած, այդ միֆերի տակ են մնացել։ Մենք հույսով ենք, որ այս ձախողումներից հետո Ադրբեջանը որոշակի փոփոխություններ կկատարի իր մոտեցումներին եւ կգա բանակցային սեղան, որտեղ հնարավորություն կլինի խաղաղ ճանապարհով խնդիրը լուծելու տարբերակով առաջ գնալու։ Մենք բազմիցս ասենք մեր բոլոր գործընկերներին եւ նաեւ Ադրբեջանին բացատրել ենք, որ այս խնդիրը ռազմական ճանապարհով լուծել հնարավոր չի, ինչպես դասականն է ասում, քանի անգամ ասենք, որ հասկանալի լինի։ Ստացվում է այնպես, որ միջազգային կառույցները քննադատում են Ադրբեջանին, որ սահմանային բախումները օգտագործեց Բաքուն, որ սահմանային բախումները օգտագործեց անդիմության նկատմամբ հալածանքներ սկսելու համար, եւ տեսնում ենք անդիմադիրներին ձերբակալում են Ադրբեջանում, ծեծի են ենթարկում։ Արտգործնախարարությունում էլ պաշտոնանկություններ են սկսվել։ Նախկին արտգործնախարար Էլմար Մամեդյանին պաշտոնանկ արեց Ալիևը, եւ հիմա հետաքննություն է սկսել Սերբիայի Ադրբեջանի դեսպանի նկատմամբ, քրեական գործ են հարուցել, նրան մեղադրում են, որ մասնակցել է Հայաստանի զենք վաճառելու գործարկին եւ շատ մտերիմ է եղել Ռուսաստանի հետ։ Հիմա ինչ կասեք, սահմանային բախումներից հետո լուրջ ճգնաժամ է սկսվել Ադրբեջանում, ի՞նչ է սա։ Ադրբեջանական հասարակությունում հայ ժողովրդի հանդեպ ատելությունը, պետական քաղաքականությունը հայ ժողովրդի հանդեպ եւ այդ ատելությունը այնքան խորն է, որ նրանք փորձում են ցանկացած քաղաքական ուղղություն արդարացնել հայերի հանդեպ ատելությամբ։ Այսինքն ես համոզված եմ, որ երբ որ իրենք հայի անուն են նշում կամ հայերին օգնելու կամ Հայաստանի օգնելու տարբերակ են նշում, դա ավելի շատ իրենց ներքաղաքական կոռուպցիան կամ այլ բաներ արդարացնելու համար է։ Բնականաբար Հայաստանը, համոզված եմ, շատ հստակ եւ ուժեղ ազդեցություն ունի ադրբեջանական հասարակության վրա, դա տեսանելի էր հեղափոխությունից հետո։ Դուք նույնիսկ եթե ուշադիր հետևեք, կտեսնենք Ալիևի վարքագիծը ինչպես էր փոխվել, երբ որ հասարակության հետ նա փորձում էր շփվել, դուրս էր գալիս հասարակությանն էր հանդիպում, նամակներ էին նրան փոխանցում, այնպես որ առաջ չէր եղել, բայց վերջին ժամանակներում մենք ավելի շատ տեսնում ենք, թե Հայաստանի հեղափոխական օրակարգը ինչպես է ազդում։ Նույնիսկ մանրուկների մակարդակում վարչապետի հանդիպման ֆորմատները ընդօրինակելու փորձեր են կատարում, եւ այս ամենը միանշանակ է, որ Ադրբեջանում հասարակական ներքին քննարկումներում Հայաստանի քաղաքական օրակարգը լուրջ ազդեցություն ունի, բայց նաեւ կա այլ հանգամանք, որ հայերի հանդեպ իշխանության կողմից վարվող ատելության քաղաքականությունը նաև խնդիրներ է ստեղծում, բայց ընդհանուր առմամբ կար, ինչպես նշեցիք, որ կա փոփոխություններ քաղաքական։ Իհարկե արտգործնախարարի փոփոխությունը միայն հուլիսյան դեպքերով պայմանավորել է, այդքան էլ ճիշտ չէր լինի, որովհետև բոլորին էլ պարզ էր, որ դա տեղի էր ունենալու։ Արդեն հունվարից, փետրվարից բոլորին էլ պարզել, որ դա տեղի է ունենալու, հարցն այն է, թե երբ է տեղի ունենալու։ Բայց նաև այն հանգամանքը, որ ամբողջ կառավարման համակարգը կուրճի աշխատել, այսինքն ինչ որ մարդիկ են եղել, ովքեր նման իրավիճակում աշխատանքի չեն գնացել, դա ցուցիչներ են կառավարման համակարգի մաս վերաբերյալ, որը կարծում եմ ցենց վառ ցույց են տալիս։ Եթե հանրային մոբիլիզացիայի մակարդակով կար համոզմունք, որ կարողություններ չկա, գոնե շատերը մտածում էին, որ կառավարման համակարգում մոբիլիզացիա կազմակերպելու մեծ հնարավորություն կա, բայց փորձը ցույց տվեց, որ դա այդպես չէ։ Պարոն Գրիգորյան, հիմա Սերժ Սարգսյանի տեսահողերթների մասին, հատկապես ապրիլյան պատերազմի մասին իր տեսահողերթում նախկին նախագահ ասում է, թե ապրիլյան պատերազմը կատարյալ հաղթանակ էր, ձեռք բերում էր, եւ նոր իշխանությունները չկարողացան օգտագործել ապրիլյան պատերազմի ձեռքբերումները։ Բացի այդ, նախկին նախագահը հիմա էլ ասում է, թե հակառակորդը ոչ թե 800 հեկտար է վերցրել, այլ ընդամենը 400 հեկտար։ Ասում են նաև, որ խնայել է զինվորների կյանքը եւ չի կարգադրել, որ կորսված տարածքները հետ վերցնեն։ Այնինչպես կմեկնաբանեք այս հայտարարությունները։
Ընդհանրապես Սերժ Սարգսյանի կառավարման ամբողջ փուլը դա իրարամերժ հայտարարությունների մի փուլ էլ կարելի անվանել, որովհետև Սերժ Սարգսյանի հայտարարությունները, օրինակ X օրվա արված հայտարարությունը, անպայման հակասելու է Y օրվա կատարված հայտարարությանը, եւ այս անգամ եւս բացառություն չէր։ Երբ որ Սերժ Սարգսյանը ասում է, որ իր համար զինվորների կյանքը կարևոր են եւ ինքը հրաման չի տա, այդ դեպքում հարց է առաջանում այսպեսի. Եթե հիշում եք, երբ որ Սերժ Սարգսյանը Միացյալ Նահանգներից վերադարձավ, հաջորդ օրը Մինս ՀԱԿ-ի դեսպանների հետ հանդիպմանը նա հայտարարեց, որ իր հանդիպումից մի քանի դիրք են վերցրել եւ այդ հանդիպումից մի քանի ժամ հետո այդ դիրքերը բոլորը ազատագրված են լինելու։ Այդ դեպքում հարց է առաջանում, երբ որ այդ ժամանակ հրաման է տվել Սերժ Սարգսյանը, արդյոք կյանքեր հաշվի առել, թե հաշվի չի առել։ Սա շատ կարևոր հիմնարար եւ ֆունդամենտալ հարց է, որ Սերժ Սարգսյանը պետք է պատասխանի, որովհետեւ Սերժ Սարգսյանը մտածում է, թե բոլորի հիշողությունը շատ կարճ է։ Չէ, բոլորի հիշողությունը շատ երկար է, մենք հիշում ենք իր բոլոր հայտարարությունները եւ նա պետք է պարզաբանի, թե ինչու է ՀԱԿ-ի դեսպանների հետ հանդիպմանը ասել, որ մի քանի ժամ հետո կամ հանդիպումից հետո արդեն ազատագրել։ Արդյոք ինքը հրաման տվել է, թե չի տվել հրաման, որովհետեւ դա էլ մյուս հարցն է լինելու, հա։ Կարծում եմ, որ մի քիչ լրջության պակաս կա, մի քիչ անցյալը հիշելու եւ բոլոր հայտարարությունները իրար համապատասխանեցնելու խնդիր կա եւ խորդ կտայի ավելի շատ դրանով զբաղվել, քան թե պրովոկացիայով զբաղվել, որովհետեւ բազմից նշել ենք, որ հեղափոխությունով իրենց փուլը ավարտված է։ Իդեպ, եթե 2016 թվականին ինքը արդյունքներ է գրանցել, 2 տարի կառավարել է, 2 տարի նույնիսկ 22 օր ապրիլյան պատերազմից հետո, ապա այդ արդյունքները որտեղ է Սերժ Սարգսյանը օգտագործել, որտեղ են տեսանելի, որ մենք չենք շարունակել։ Եվ այդ Սանկտ Պետերբուրգ Վիեննա համաձայնությունների մասին խոսքերը կրկին օթից վերցված եւ անիմաստ հայտարարություններ են։ Հիմա երկրորդ նախագահի հայտարարությունների մասին։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ի դեպ քննադատում է ձեր կառավարության բանակցային քաղաքականությունը Լեռնային Ղարաբաղի կարգավորման հարցում, ասում է, թե 88 թվականից ի վեր Հայաստանը իր բանակցային քաղաքականությունը կառուցում էր Արցախի ինքնորոշման սկզբունքի վրա, խուսափելով այն տեղափոխել տարածքային ամբողջականության դաշտ, որին ձգտում էր Ադրբեջանը։ Սակայն նա ասում է, թե վարչապետի հայտարարությունը, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, փոխում է, կտրում է բանակցային քաղաքականության շարունակականության թելը։ Արցախը Հայաստան է թեզը եւ կոնֆլիկտի լուծումը պետք է բավարարի բոլոր կողմերին բանաձևը, հակասում են միմյանց, ասում է Ռոբերտ Քոչարյանը։ Ինչպես կմեկնաբանեք այս հայտարարությունները։ Ընդհանրապես վարչապետը ավելի շատ կտրում է Արցախի բանակցությունների ձախողումների թելը, ոչ թե նշված այդ շարունակականության թելը։ Այն բոլոր ձախողումները, որը մինչև այդ են եղել, դրանք է կտրում։ Եվ այստեղ ես ուզում եմ հիշեցնել, որ այն մարդը, ով Արցախին բանակցային սեղանից դուրս է թողել, չի կարող խոսել Արցախի ինքնորոշման իրավունքի հաստատակամության մասին։ Մենք բոլորը շատ լավ ենք հիշում կառավարման տարիները, արդյունքները եւ բանակցային սեղանի հայտված բոլոր փաստաթղթերի մենք ծանոթ ենք։ Գոնե մենք կարող ենք ավելի լավ պատկերացում ունենալ, թե իրենք ինչ ժառանգություն են մեզ թողել։ Եվ վարչապետի ընդհանրապես որևէ հայտարարություն ընդհանուր կոնտեքստի մեջ պետք է դիտարկել։ Վարչապետը հայտարել է նաեւ, որ Արցախը պետք է վերադառնա բանակցային սեղան։ Արցախը, երբ որ վերադառնում է բանակցային սեղան, դրանից ավելի լավ արտահայտություն ինքնորոշման իրավունքի ես չգիտեմ։ Թող նրանք բացատրեն, նրանք ովքեր դուրս են թողել, թող մեզ ավելի լավ տարբերակ բացատրեն ինքնորոշման։ Եվ կրկին կոնտեքստից կտրելով եւ կամ հայտարարությունները ընդհանուր կոնտեքստում չդիտարկելու այդ մոլագարություն, ասեմ թե ինչ ասեմ, այդ մոտեցումները ինձ համար անհասկանալի են։ Վարչապետը բազմաթիվ հայտարարություններ է արել եւ իրենք վերցնում են մի հայտարարություն, դրա շուրջ կառուցում իրենց ամբողջ տրամաբանությունը։
որը ավելի շատ անտրամաբանական է։ Պարչապետը պահանջ է դրել, որ եւ բանակցային սեղանի շուրջ այս պահին քննարկում է, որ Արցախը պետք է վերադառնա բանակցային գործընթաց, դա մեզ համար օրակարգային հարց է, եւ մենք համոզված ենք, որ հենց դրա շնորհիվ է հնարավոր լինելու հաջողություններ գրանցել եւ Արցախի բանակցային սեղան վերադառնալ, դա միայն ու միայն ինքնորոշման իրավունքի իրացում է։ Եվ ընդհանրապես ինքնորոշման իրավունքի մասին խոսելուց պետք է հաշվի առնել, որ ինքնորոշման իրավունքը դա լայն հասկացություն է եւ ինքնորոշման մոդելը իր մեջ ենթադրում է եւ միացումը եւ անկախացումը, երկուսն էլ ինքնորոշում են։ Ես խորհուրդ կտայի նրանց ուսումնասիրել ընդհանրապես ինքնորոշման իրավունքի պատմությունը, եւ ես հաստատ կարող եմ պնդել, որ եւ միացումը եւ անկախացումը, դրանք բոլորն էլ ինքնորոշում են, որտեղ ինքնորոշման իրավունքը իր բնույթով այն է, որ մարդիկ իրենք որոշեն, թե ինչպիսի կառավարման համակարգում են ուզում ապրել։ Այսօրվա արտաքին քաղաքականությունը ըստ երկրորդ նախագահի տարերային է, իրավիճակային է, կախված մարդուց, հեգնում է նա, գուցե նաև եղանակից է կախված։ Ասում է, թե այսօրվա արտաքին քաղաքականությունը իր համար անհասկանալի է եւ խիստ կասկածում է, որ իշխանությունները, նոր իշխանությունները հասկանում են, թե ինչ է տեղի ունենում աշխարհում։ Նույնը ես կարող եմ ասել, որ դժվար թե ինքը հասկանում է, թե Հայաստանում ինչ է տեղի ունենում եւ միջազգային հարաբերություններին ինչ է տեղի ունենում։ Դա օդ կրակոց է, դա ընդհանրապես քաղաքական հայտարարություն չէ, ընդհանուր կարող եմ ասել, որ վերջին 2 տարիների ընթացքում Հայաստանի արտաքին քաղաքականությունը կայուն արտաքին քաղաքականություն է եղել։ Իդե փեղափոխությունից հետո մենք հայտարել ենք, որ արտաքին քաղաքական օրակարգում փոփոխություններ չի լինելու, որտեղ մենք ուզում ենք կենտրոնանալ Հայաստանի ժողովրդավարացման օրակարգի շուրջ, եւ արտաքին քաղաքական փոփոխություններ չեն։ Իդե հենց սկզբից մեր հարցազրույցից խոսում էինք, որ ինչու ենք մենք արտաքին քաղաքականության կայուն շարունակականություն ապահովել, մյուս դեպքում էլ քննադատում է մեզ, որ ինչի փոփոխություն չկա, կայունություն է։ Մի քիչ դժվար է հասկանալ, թե որ կողմից են դա, որ կողմն է ավելի իրական, բայց ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ այդ կայունությունը շատ հստակ արտահայտված է եւ արտաքին քաղաքականության հաջողություններն էլ տեսանելի են։ Իդեպ եւ վարչապետի այցերով, մինչեւ իհարկե կովիդը ի հայտ գալը, եւ այն բարենպաստ միջավայրը, որը Հայաստանում եւ Հայաստանից դուրս է ստեղծել, ես համոզված եմ, որևէ ցեն պահի նման հաջողություններ չի եղել, եւ դրա վառ ապացույցն է նաեւ Հուլիսյան դեպքերը։ Հուլիսյան դեպքերի այն ամբողջ ընթացքը եւ արդյունքները հստակ արձանագրում են մեր արտաքին քաղաքականության կայունության ճիշտ լինելու եւ ռացիոնալ, ինչպես նաեւ Հայաստանի շահերից բխող արտաքին քաղաքականության մասին։ Ես չգիտեմ այլ ավելի վառ արդյունք։ Մեզ այդ երկու անձերը, որոնք քննադատում են, թող իրենց կառավարման շրջանում որևէ ցե նման արդյունք ցույց տան, եւ այդ ժամանակ հնարավոր կլինի, որը քննարկում ունենալ։ Պան Գրիգորյան, նրա ասած նայն է, որ հիմա, քանի որ Միացյալ Նահանգների նախկին դոմինանտ դեր աշխարհում չկա եւ աշխարհը բազմաբևեր է դարձել, Չինաստանն է ուժեղացել, Միացյալ Նահանգները կարծես թե այնքան էլ չի ցանկանում ներգրավված լինել միջազգային գործերում, եւ այս պայմաններում տարածաշրջանում սուր մրցապայքար է սկսվել Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Ասում է, որ Հայաստան այս հանգամանքը պետք է հաշվի առնի։ Դուք հաշվի առնում եք։ Ընդհանրապես ամենամեծ խնդիրը Հայաստանում, ես որ տեսել եմ, այն է, որ երբ որ մարդիկ մեկ կամ երկու գիրք են կարդում եւ այդ երկու կարդացած կամ մեկ կարդացած գրքի վրա փորձում են մեզ ավետել նոր իրավիճակների մասին, եթե ինչ որ մեկը մտածում է, որ Միացյալ Նահանգների դոմինանտությունը վերջացել է, իհարկե այդպիսի քննարկումներ կան ակադեմիական մակարդակում, նման քննարկում, կամ մյուս կողմը, որ ընդհակառակը ավելի է ուժեղացել, ունենալով այսօրվա ադմինիստրացիան եւ հաշվի առնելով աշխարհակաղակական մի շարք հանգամանքներ, դրանցից եւ երկու մոտեցումներն էլ մեր քաղաքական կյանքում կարող են տեղ ունենալ, եւ վերցնել մեկը
ինչ-որ գիրք կարդալուց հետո մեզ ավետել ու դրա վրա էքստրապոլացիա կատարել եւ փորձել բացատրել ամբողջ աշխարհակական իրավիճակը նորմալ չի, հետո նման վերլուծություններ կատարելուց առաջ կամ հետո պետք է հաշվի առնել ոչ միայն այդ հանգամանքը, որտեղ Հայաստանում հեղափոխություն էլ է տեղի ունեցել, տարածաշրջանը մի շարք հանգամանքներ են փոխվել եւ մեր արտաքին քաղաքականությունը ամբողջովին համապատասխանում է Հայաստանի Հանրապետության շահերին եւ մեր արտաքին քաղաքականությունը արդյունավետ է, կայուն է եւ կրկին հետ վերադառնալով հուլիսյան արդյունքներին կարող եմ պնդել, որ արդյունքներ գրանցող է։